Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Ողջույն իմ շատ սիրելի գրքասերներին, կինոմաններին, բոլոր բոլոր նրանց, ովքեր հիմա միացել են իմ տեսալիքին, ովքեր որ նոր են ինձ միացել, հուսով եմ անպայման կբաժանորդագրվեք ու այսուհետ կմնաք ինձ հետ։ Օգտվելով առիթից, իհարկե մինչև տեսանյութի բուն հատվածին անցնել, ուզում եմ շնորհավորեմ բոլորիդ արդեն իսկ եկած 2018 թվականի կապակցությամբ ու մաղթել ձեզ ամենալավ բաները, թող որ այս տարին իսկապես ձեռքբերումների տարի լինի։ Ու շատ ցանկանում եմ ոչ թե շոշափելի ու նյութական ձեռքբերումներ, այլ այն ամեն ինչը, ինչ որ առաջնայատ պետք է մեր հոգուն, մեր սրտին ու մեզ որպես մարդ տեսակ. Համբերություն, սեր, հավատք, լավատեսություն, ներողամտություն, իմաստություն։ Կարծում եմ այս ամենը ամենակարևոր բաներն են, որ մեզ կյանքում անհրաժեշտ են, ուստի և թող բոլորիս կյանքում անպակաս լինեն։ Ու այսօր պատրաստել եմ ձեր համար ամփոփիչ մի տեսանյութ, ուզում եմ ձեզ պատմեմ 17 թվականի ընթացքում իմ լավագույն գրքերի մասին, որոնք ինձ պատահել են, ու այդպիսիք ոնց որ թե հաշվեցի 10 է ստացվում, մի երկու հատ էլ կար, որ ուզում էին գրկել ցուցակի մեջ, բայց մտածեցի թող 10-ը, ինձ թվում ավելի գեղեցիկ ու հետաքրքիր կլինի։ Ու առաջին գիրքը, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, որը ցավոք սրտի հիմա ձեռքից տակ չի, ստեղ միտեղ նկարը կտեղադրեմ, դա Դեվիդ Նիկոլսի «Այդ ինդիան» ստեղծագործությունն է, որը հենց տարվա սկզբում էի կարդացել ու ուղղակի անջնջերի տպավորություն թողեց ու դարձավ իմ կյանքի լավագույն գրքերից մեկը, որը պատրաստ եմ անընդհատ նորից ու նորից կարդալ։ Գրքի մասին ունեմ առանձին տեսանյութ, այնպես որ շատ չեմ անդրադառնա իրան, տեսանյութի հղում օգտվեմ անպայման ինֆոբոքսում, անցեք ու ծանոթացեք։ Հաջորդ գիրքը դա «New Game»-ն է, Նիկը գդյամ։ Այս գրքի մասին էլի ունեմ մի տեսանյութ, որտեղ անդրադառնում եմ նրան, նաև մի քանի այլ գրքերին հողումը կթողնեմ իհարկե ինֆոբոքսում։ Մենակ կասեմ երկու բառով, որ եթե ֆենտեզի ժանրը ձերն է ու դուք չեք նեղվում, եթե գրքի մեջ կա մի քիչ սարսուռ կամ մի քիչ լարված իրավիճակ, ու եթե առավել եւս Նիլ Գեյմանի հետ դեռևս ծանոթ չեք, կարծում եմ սա ամենաիդեալական տարբերակն է Նիլ Գեյմանի հետ ծանոթանալու համար։ Իրան լեզուն ուղղակի շքեղ է, անկեղծ կարդալու ընթացքում ես մենակ իրա խոսքից արդեն իսկ հաճիք եմ ստանում, անենց որ վերցրեք, դուք էլ փորձեք ու ով գիտի, միգուցե դուք էլ դառնաք Նիլ Գեյմանի երկրպագուներից մեկը։ Հաջորդ գիրքը, որը էլի կարդացի անցած տարվա սկզբերում, երևի թե էլի փետրվար ամսին կամ հունվարի վերջ, չեմ հիշում, ու որից հետո իմ մոտ սկսվեց, այսպես ասած, գնիժնը պախմելը, չգիտեմ ես հասկացողությունը, ռուսերեն լեզվով դուք պատկերացնեք, թե ինչ հաշանակում, թե ոչ, խոսքը գնում է Թոմաս Հարդի «Տեսը դերբերվիլների» տոհմից գրքի մասին։ Այս գիրքը ձեռք բերեցի դեռ 16 թվականի դեկտեմբերին տեղի ունեցած «My Book Story» ցուցահանդես գրքավաճառքից, ու սա իմ մեծագույն ձեռքբերումներից էր, սա նաև Միլան Կունդերա անկեցության անտանելի հետևությունը։ Այդ գիրքը կարդալուց հետո ինչ եմ ասում, ոնց սկսեց գիժն ու պախմելը, որովհետև ես մոտ մի շաբաթ, եթե ոչ ավել, գալիս կանգնում եմ իմ պահարանների մոտ, տեսնում եմ իմ գեղեցիկ լավ գրքերը, որոնք ուզում եմ իսկապես կարդամ, ու չէի կարողանում ոչ մի բան վերցնել։ Ուղղակի ես այնքան էի մտել այս պատմության մեջ ու չէի կարողանում դուրս գալ, որ ուրիշ ոչ մի պատմություն ինձ չէր ձգում։ Մի տեսակ ես չէի ուզում դեռևս իրանից կտրվեի ու մտնեի ուրիշ հերոսների կյանք, ուրիշ պատմություն, ուրիշ ժամանակաշրջան։ Այդտեղ խոսքը գնում է 18-րդ դարի, եթե չեմ սխալվում, միգուցե 19-ի սկիզբ, Անգլիայի մասին, երբ որ բարքեր են ժամանակ մի քիչ այլ են, քան հիմա Անգլիայում, բայց որոնք լիարժեք համապատասխանում են այն բարքերին ու մտածելակերպին, որոնք հիմա արկա են Հայաստանում։ Հենց շատ զուգահեռներ էի տանում մեր առօրյա կյանքի հետ, մեր հիմիկվա մտածելակերպի, որոշ մարդկանց մտածելակերպի ու սովորույթների հետ։ Հենց որ եթե չեք նեղվի նրանից, որ պատմությունը ձեզ լիքը հարցունքներ է պատճառելու, լիքը տխրություն է պատճառելու, որից հետո դուք, չգիտեմ, միգուցե փոքր ստրեսային վիճակի մեջ եք լինելու, իսկ Թոմաս Հարդին կարող է ստրեսային իրավիճակը ստեղծի, հենց որ անպայման վերցրեք, կարդացեք, ինչ ասեմ, վերջիվերջո սա կլասիկայի անգլիական կլասիկա, որ ես շատ եմ սիրում, ես արդեն բազմիցս նշել եմ, հենց որ համոզված եմ, որ չեք փոշմանի։ Իմ մարտ ամսվա ձեռքբերումներից մեկը, նախև առաջ մարտի 8-ի կապակցությամբ ես գիրքը նվեր ստացա, իմ ամենասպասված գրքերից մեկն էր, որ ես երկար ժամանակ BookTube-ում նայում, հետևում էի, ուզում էի ունենալ, վերջապես այն նվեր ստացա։ Խոսքը Ջենիֆեր Մակմահոն «Լյուծի զինը» գրքի մասին էր։ Սա առաջին գիրքն էր այս ժանրի մեջ, ֆանտաստիկա ու սարսափ ժանրի մեջ, չէ, ֆանտաստիկա չէ, քան այն շատ սարսափ ժանրը, որ կարդալու ընթացքում ես անթատ պատածվում էի նայում, արդյոք իմ հետևի պահարանից ինչ-որ մեկը դուրս չի գալիս, այդ կարգի զգացողությունները դպ
կարևորությունները, բայց միաժամանակ մեծագույն հաճույք է ստանում ու այս ժանրի մեջ հալիարժեք իրան 5 եմ նշանակում։ Ինքը իրոք արժանի գործա, թե խոսքի առումով, թե սյուժետային առումով, գործողությունները երկու տարբեր ժամանակային գոտիներում են տեղի ունենում, ինչ ավելի հետաքրքիր ու լարված ապահում գրքի ընթացքում։ Գրքի վերաբերյալ ունեմ լրի և առանձին տեսանյութ, որտեղ միայն իրա մասին եմ պատմում, ինչպես միշտ, հղումը կգտնեք ինֆոբոքսում։ Հաջորդ գիրքը, որը այս տարվա լավագույններից մեկը դարավ, ես ներառել եմ այս ցուցակի մեջ, որովհետև ուղղակի այլ կերպ չէի կարող, բայց առաջին անգամ չէի կարդում, սա իմ վերընթերցումն էր այս գրքի, խոսքը գնում է Էքզյուպերիի «Մալինկի պրինց» ստեղծագործության մասին։ Ու անկախ նրանից, թե ինչքան հիմա փնովում ես գիրքը քննադատում, ու ես անգամ չեմ կամ մտքի ձերով հասկանում, թե ոնց են մարդիկ կարողանում ես գիրքի հետ նման կերպ վարվել։ Չես մի կոմից պատկերացնում, թե ինչի նման բան գնում, ուղղակի երևի թե այդ մարդիկ ուզում են առանձնանան, ու ցույց տան, որ իրանք յուրահատուկ են, իրանք տարբերվում են, իսկ սա արդեն այնքան ծեծված գիրքա, որ իրանք ուղղակի չի տակրկվում։ Չէ, ես բացարձակ համաձայն չեմ։ Ես այս ամառ վերընթերցելուց հետո հասկացա, որ լրիվ այլ կերպ եմ անկալում ես գիրքը ու համոզված եմ, որ մյուս տարի էլ կամ այս տարի միգուցե էլի վերընթերցեմ, իսկ ես անպայմանական եմ, էլի լիքը-լիքը նոր բաներ իմ համար ձեռք կբերեմ, որտեվ այս գրքի մեջ գրված են այն իմաստությունները, փոքրիկ իմաստությունները, որոնք մեզ կյանքում և մարդ են դարձնում և օգնում են ավելի թեթև, հեշտ, ավելի ճիշտ ապրել։ Հաջորդ գիրքը, որը ևս տվյալ պահին ինձ մոտ չի, ինձ մոտ է միայն իր աբլոշկան, խոսքը գնում է Ուիլյամ Պոլ Յանգ «Հիժնը» գրքի մասին։ Ես որոշել եմ այս տարվա ընթացքում ինչքան որ առիթ լինի, ինչքան հնարավորություն, թե ֆինանսապես, թե ժամանակային, թե առիթը հարմար լինի, բոլորին այս գիրքն եմ նվիրելու, որպեսզի բոլորը կարդան, ծանոթանան, թե ինչ ժանր է այս գիրքը, ես չեմ կարող ասեմ, թե այս գիրքը որպես այդպիսին ժանր չունի։ Եթե որ դու կարդում ես անոտացիան, ինչը ես արեցի առաջին անգամ, երբ որ գրախանութում անցնում էի անթատ իր կողքով, ես զգում եմ, որ ինքին ձգվում ու կանչում է, ես մտածեցի, որ սա թրիլեր է, ու բավական հետաքրքիր թրիլեր, անգամ Ֆրանկտիլեի ոճին ինչ-որ նմանացրեցի, վերցրեցի, որ անպայման պետք է կարդամ։ Եվ որ վերցրեցի, սկսեցի կարդալ, անցա մոտավորապես 1/3-ը, իմ մոտ մի քիչ անհասկանալի ու քաոսային վիճակ սկսվեց, որտեղ ես չի հասկանում, թե ինչ ա ուզում հեղինակը ասի, ինչի մասին այս գիրքը, ինչ թեմա է քննարկվում այս գիրքի մեջ։ Բայց ավարտելուց հետո ինքը ուղղակի իմ կյանքում հեղաշրջում արեց։ Չեմ ուզում մանրամասն պատմեմ, որտեղ իսկապես այս գիրքը այն գիրքն է, որ մանրամասն պատմել հնարավորել չի, ու միգուցե մանրամասն պատմելը անգամ վանի որոշ մարդկանց, դրա համար ուղղակի ռիսկի դիմեք, վերցրեք իսկ գիրքը, էլեկտրոնային տարբերակով գնեք գրախանութից, հիմա բավականին լայն տիրաժով իրանք վաճառվում են, ու չեմ կարծում, որ դուք հիասթափություն կապրեք այս գրքից հետո, ավելին համոզված եմ, որ լիքը-լիքը բաներ ձեր կյանքում կվերանայեք, կփոխեք, աշխարհին ուղղակի կսկսեք այլ աչքերով նայել։ Հաջորդը գալիս է Ֆրանկ Տիլիան և նրա «Գալավակրուժենյա» գիրքը, որը հոգեբանական թրիլեր է, կարծում եմ ավելի շատ, դետեկտիվ, հոգեբանական թրիլեր, հեղինակը շատ լավ նկարագրում ու բացում է հերոսներից յուրաքանչյուրին, հերոսները ընդհանրապես տափակ չեն, իրանք իրոք խորն են, հասկանալի են, ու գրքի ընթացքում դու կարող ես իրանց որպես մարդ բացահայտել, դրա համար շատ հետաքրքիր է լինում։ Եթե թրիլեր ժանրը ձեր համար հետաքրքիր է, առավելևս հոգեբանական թրիլերը, ապա խորհուրդ եմ տալիս ուշադրություն դարձնեք այս գրքին ու առասարակ Տիլիայի բոլոր ստեղծագործություններին, կարծում եմ, որ սա իր ամենաթեթև գրքերից է, նկարագրությունների մթնոլորտի առումով, որովհետև իր մնացած գրքերից ոմանք ամեն դեպքում շատ ավելի ժուտկավատի տեսարաններ են պարունակում, նենց որ թե նման բաներից նեղվում եք ու շատ իրեղեք, մակարդացեք անոտացիան, օձևները նայեք, իսկ ես ինքս պատրաստում եմ իր գրքերին հնարավորինս շապով ես տարի ծանոթանամ, հենց իմ ընկերներից մեկ ալբոն իր գրեթե ամբողջ կոլեկցիան ունի, ու որոնք որ շատ սարսափելի տեսարաններ իրանց մեջ չեն պարունակում, կարծում եմ ես կկարդամ ես տարվա ընթացքում։ Հաջորդ գիրքը, որը ինչ չէ կարելի ասել ուտի-պուտի ժանրին պատկանում, ժենսկի ռոման, ասա տիպիկ ժենսկի ռոման, Սարա Ջիո, Ֆիալկի և Մարտի, բայց մի բայց կա այս ամենի մեջ, ժենսկի ռոման լինելով հանդերձ, ինքը միաժամանակ իր մեջ ունի դետեկտիվային գիծ, հանելուկային գիծ, Սարա Ջիոն հետաքրքիր ձևով կապում է անցյալն ու ներկան, անցյալի գործողությունները քիչ-ինչ սկսում են ներկայան բացահայտվել գլխավոր հերոսներից մեկի օգնությամբ, ու հաճելի է շատ կարդալու ընթացքը, շատ թեթև ընթերցանության համար, շատ թեթև գրականությունն է, խոսքն էլ է մաչելի ու հասկանալի, ու անգամ վերջում հետաքրքիր բացահայտումներ են լինում, թվում է թե չես սպասում ինչ-որ բանի, ինչ-որ տարօրինակ ավարտի կամ անսպասելի հանգուցալուցման, բայց առաջինը վերջում կարում է այդ ամեն ինչը մատուցի, իր գրքերից մեկն էլ ունեմ, որ այս տարվա ընթացքում պատրաստվում եմ կարդամ, ու ձեզ միանշանակ խորհուրդ եմ տալիս։ Դետեկտիվ ժանրի թեման շարունակենք ու հասնենք Ագատա Քրիստին, Պուարոյի շարքին, կոնկրետ գիրքը կոչվում է «Ուբիստո վ Վաստոչնում Էքսպրեսիա»։ Սա այն ստեղծագործությունն է, որը առաջինը կարդացի Քրիստից ու հասկացա, որ
արտակարգ դետեկտիվի համար պետքա դիմել հենց այս հեղինակին։ Շատ ուրախ եմ, որ ունեմ իր ամբողջ շարքը ու ցանկացած պահի, որ սիրտս տենց գժական դետեկտիվ ուզենա, ես գիտեմ, թե ում կարամ դիմեմ։ Դուք էլ իհարկե կարող եք հանգիստով Ագատա Քրիստի վերցնել, իր բոլոր դետեկտիվները շատ մաչելի են ու էլի ամբողջ գրքի ընթացքում հավեստով լարվածություն են ապահովում ու բավականին կարճ են։ Նմանատիպ գրքի մեջ երկու ստեղծագործություն ա կոնկրետ իմ մոտ տեղավորվում ես շարքի գրքերի մեջ ու իրանք բավականին փոքր են ծավալով, ոնց որ ընդհանրապես մի օրում կամ երկու օրում կարելի է ավարտել։ Ու թերևս ամենավերջին գիրքը, որը ցավոք սրտի ես չեմ կարա ասեմ, որ բոլոր մարդիկ կհավանեն, որոնք բոլոր մարդկանց դուր կգա, որովհետև ինքը իր ժանրով, իր գրված ոճով բավականին յուրահատուկ ա։ Խոսքը գնում ա Ֆենի Ֆլեգի «Ժարինեզ Իլյոնե Պամիդորը» կաֆե Պոլուստանակ գրքի մասին։ Գործողությունները տեղ են ունենում հենց Պոլուստանակ քաղաքում, որտեղ կա նաև համանուն սրճարան, որը կոչվում ա Պոլուստանակ, որտեղ պատրաստում են այդ տարածաշրջանի ամենահամեղ կանաչ տապակած լոլիկները։ Բայց դե իհարկե գիրքը կանաչ տապակած լոլիկների մասին չի ընդհանրապես, այլ քաղաքի բնակիչների, սրճարանի հաճախորդների մասին։ Շատ խորը ձևով հեղինակը ներկայացնում է իրանցից յուրաքանչյուրի կյանքը, ապրումները, խնդիրները ու անգամ են բոլոր թեմաներին, որոնք մենք կյանքում մի քիչ տարօրինակ ձևով ենք վերաբերվում, մի քիչ նեգատիվ ենք վերաբերվում։ Ֆենի Ֆլեգը նա ձևով է կարողանում մատուցի, որ դու մի քիչ այլ տեսանկյունից ես սկսում հարցին նայել, փոխում ես միգուցե ինչ-որ հակարծիք այդ հարցի շուրջ, կամ գոնե կարող ես համակերպվես նրա հետ, որ ես հեղինակը քեզ այսպիսի կամ այնպիսի հերոսների ա ներկայացնում, դա ինչ արած աշխարհում տարբեր տեսակի մարդիկ կան ու հնարավոր չի ստանդարտ գրել մի տեսակ մարդու մասին։ Դրանով ինչ շատ դուր եկա Ֆենի Ֆլեգը, որ ինքը շատ բարի ձևով կարող ներկայացնի ցանկացած դրություն, ցանկացած իրավիճակ։ Ֆենի Ֆլեգը առհասարակ ոնց հասկացա, միշտ գործողության կենտրոն ա վերցնում ամերիկյան փոքրի քաղաքներից որևէ մեկը։ Իսկ ես սիրում եմ նման պատմություններ, բայց ինչի նշեցի, որ բոլորը չի, որ ես գիրքը կհավանեն, ու ես բոլորին չի, որ խորդ կտամ ես գիրքը, որտեվ ինքը չունի արագ զարգացող իրադարձություններ, կուլմինացիա, փոփոխվող հերոսներ, չգիտեմ, տարօրինակ դեպքեր, որոնք ձեզ շոկի մեջ կգցեն, չէ, շատ հանգիստ խաղաղ տարբերակով գործողությունները զարգանում են, վերելքներ, վայրեջքներ չեն լինում, բավականին միապաղաղ ամիջ լինում։ Ես սիրում եմ նման գրականություն, իմ համար գրքի մեջ բացարձակ պարտադիր չի նման կտրուկ ինչ-որ փոփոխությունները։ Իմ համար կարևորին է, որ ստեղ հերոսները բավականին իրական են, այն կարգի իրական, որ ես իսկապես ընթացքում արդեն զգում եի, թե իմ ընկերների ու հարազատների մասին եմ ինչ-որ բան կարդում, ու իսկապես սրտում ես իրանք բավականին մեծ տեղ են գրավել կարդալուց հետո։ Մեր Երևանի գրախանութներում էլ գիրքը տեսել եմ վաճառքի, հազվադեպ ա լինում, բերում են շուտ վերջանում, քիչ քանակությամբ են բերում, բայց կարող եք օզոնից պատվիրել կամ նմանատիպ այլ կարգերից, կամ կարող եք իհարկե պատվիրել Հերմինեից, ով Միրգնիգի Եվրոպեստ բուկ էջերի ադմիննա, ես ես պատմել եմ արդեն Հերմինեի մասին, կոնկուրսի ժամանակ երբ դուք հիշում եք, պատվիրեք իր մոտից, ինքը ձեզ կար ժամանակատվացում ես գիրքը կբերի կհասնի ու ցանկացած ուրիշ գիրք, որ առասարակ Երևանում տվյալ պահին չկա։ Դե ինչ, իմ շատ-շատ սիրելի գրքասերներ, այսօրվա համար այսքանն եմ պատրաստել, ես 10 գրքերը, որոնք իմ համար եղան լավ ու շատ հաճելի բացահայտումներ 17 թվականի ընթացքում։ 18 թվականին շատ կուզենամ, որ 10-ից ավելին լինեն այն գրքերը, որոնք ես հավանել եմ, որտեղ հաշվի առնելով, որ ես տարի կարդացել եմ մոտ 45 գիրք, որոնցից 10-ն ընդհանրապես լավագույնը դառել, դա կարծում եմ մի քիչ տխուր ցուցանիշ է։ Ձեզ ցանկանում եմ ամենալավ գրքերը, որ երբևէ կարա գտնեք, որ երբևէ եղել են, ամենամալավ ֆիլմերը ու իսկապես ամենալավ ամանորյա դրամատրությունը։ Ձեզ շատ-շատ սիրում եմ, առայժմ։ Driving home for Christmas. Driving home for Christmas.